Սարո, Միտրոֆան, Տիգրան Մեծ, Կարանդիշ և Բեմում, Ռուբեն, Աղվան, Գայ, Միհրան, Ծերունի Վարոս էկրանին։ Տասնյակ տարիներն անտրտունջ կերտեց հավաստի օրգանական կերպարներ, առաջնորդվելով մեծ արտիստների որդեգրած ոսկե կանոնով։ Չկան մեծ ու փոքր դերեր և ճշմարիտ դերասանի համար չկան վատ հերոսներ, այլ կա պայմանական իրականություն, որ պետք է շոշափելի դարձնել և արտացոլել սեփական վարպետությամբ։ Ողջույն։ Այսօր մեր բացահայտումների առանցքում մեծ դերասան Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Գուժ Մանուկյանն է։ Ես կուզեմ, որ բոլորը կանանցնինք ու վրայետ, և բոլորանոնք, որ եկեղանցեր են կուվրայեն, գուխեմ ես ոտքեր ուստատ ու քարիմ, անցնեմ անանց վրայեն։ Գուժ Ալեքսանդրի Մանուկյան ծնվել է 1937 թվականի մայիսի 6-ին Գյումրիում։ Սովորել է Երևանի թիվ 10 միջնակարգ դպրոցում։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել և ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժինը, այդպիսով կանխորոշելով իր ողջ կյանքի ուղին ու ճանապարհը։ Թեև շատ վաղ հասակից տեղափոխվել է մայրաքաղաք, սակայն հարազատ քաղաքի Գյումրու յուրահատուկ կոլորիտը միշտ ուղեկցել է նրան իդեմ տատի, ով հիմնականում մեծացրել ու դաստիարակել է տղային։ Տատն ավարտել էր ռուսական գիմնազիան, ուստի շատ էր կարևորում կրթությունը և ուշադրության կենտրոնում էր պահում պատանի գուժի վարքն ու ուսումը։ Ծնվել եմ Լենինականում, չասեմ Գյումրիում, ուրեմն արվեստագետների ընտանիքում, հայրս դրամատուրգ, մայրս դերասանուհի, երևի գեներով փոխանցել էր ինձ Գյումրին որպես քաղաք, որպես ծննդավայր, շատ բան իմ մեջ թողել էր, և ասեմ, որ մեր դասիրակությամբ զբաղվել էր տատիկս, դպրոց գնալ բան, ամեն ինչ ծնողական ժողով բան և այլն, տատիկն էր հիմնականը, որտեղ հայրս ու մայրս զբաղված էին թատրոնում, հիմնականը նա էր զբաղվում դասիրակությամբ մեր, ամեն ինչով պարտական եմ տատիկին, թե գիտությամբ, թե ռուսերենի իմացությամբ, թե բացի մաթեմատիկայից թույլ էի բավական։ Մայիսյան մի գեղեցիկ օր արձակագիր դրամատուրգ Ալեքսանդր Արաքսմանյանի և դերասանուհի Վալենտին Արաքսմանյանի ընտանիքում որդի ծնվեց, ով նախախնամությամբ եղավ և կանգնեց ազգային արվեստ ստեղծող մեծերի շարքում։ Ծնողների, թատրոնի հետ կապն անշուշտ իր ազդեցությունն ունեցել է երիտասարդ տղայի մասնագիտության ընտրության հարցում, թեև ամենասկզբից նա բնավ դերասան դառնալու ցանկություն չուներ։ Նույնիսկ երբ շատ փոքր էր և տեսնում էր, թե ինչպես է մայրն իր դերակատարումներից կտորներ փորձում, չէր թաքցնում զարմանքն ու մանկական անմեղությամբ հարցնում. «Մամ, հոգիս չես»։ Անտեղյակ լինելով, որ տարիներ անց ինքն էլ թատրոնի խենթ պետք է դառնա։ Դպրոցն ավարտելուց հետո Գուժ Մանուկյանն իր մտերիմ ընկերոջ հետ որոշում է ընդունվել գյուղատնտեսական ինստիտուտ, սակայն իր շահ թատրոնի, կինոյի և մեզ հայ հանդիսատեսի ընդամենը չնչին միավորի պատճառով դուրս է մնում ընդունելության քննությունների ժամանակ։ Ի հակասություն Գուժի, ագրարարությամբ զբաղվելու ցանկության, հայրը շատ էր ուզում նրան բեմում տեսնել և երկար ժամանակ համոզում էր ընդունվել Թատերական ինստիտուտի դերասանական բաժի, որտեղ կուրսը ղեկավարում էր վաստակաշատ ռեժիսոր Վարդան Աջեմյանը։ Աջեմյանն ինքն էլ սկզբից չէր հավատում նրա տաղանդին։ Նույնիսկ հորը Ալեքսանդր Արաքսմանյանին հարազատաբար խորհուրդ էր տվել, թե մի դժբախտացրու տղային նրան ուղորթելով դերասանական բաժին։ Սակայն իր մասնագիտական դասն ընկնտրելու ժամանակ Գուժին մի փոքրիկ հանձնարարություն տալուց հետո բեմադրիչն անմիջապես նկատել և հասկացել էր, որ նա իսկապես կարող է դառնալ լավ դերասան, և անպայման պետք է սովորի հենց այս մասնագիտությամբ։ Գովեստի խոսքեր շրայելելուն անսովոր Աջեմյանն իրեն հատուկ ծանրությամբ հավանություն էր տվել, և մեկ ամիս ուշացմամբ Գուժ Մանուկյանն արդեն ինստիտուտի ուսանող էր, կուրսի լի իր ավանդամ, որտեղ սովորում էին ապագայի նշանավոր դերասաններ Գալյանովենցը, Արմեն Ջիգարխանյանը, ռեժիսորներ Երվանդ Ղազանչյանը, Ներսես Հովանիսյանը, Գառնիկ Արազյանը և էլի շատերը։ Մահը, որ պետք է հասցնեի ուրիշին, կարծես մի փոքրիկ ինքնասպանություն էր։ Այդ պահից սկսած ինձ համար չկացավ պատերազմյան նման հնչողությունը։ Նիզակի հարվածը, որ սայեց անցավ Վահանիս վրայով,
խոցված մարմինների անկում ավելի ուշ, ապրանքների խորտակումը ինձ ապշեցրեց իր կեղծիքով։ 1958 թվականին Գուժմանուկյան նավարտեց Թատերական ինստիտուտն ու սկսեց զբաղվել դերասանությամբ։ Հայտնի 60-ականներ, երբ քիչ թե շատ սովետական ճնշումները թուլացել էին և զարթոնք էր ապրում թե հայ գրականությունը, մասնավորապես Արցակը, թե կինոն, թե կերպարվեստը, թե թատրոնը։ Տարիների վեր գաղափարախոսության, կեղծիքի ու լծի տակ կրացած հայ մշակույթը մեջքն ուղղելու փորձեր էր անում։ Եվ այդ կարևորագույն գործում իրենց մասն ու բաժինն ունեցան այս նոր ալիքի համար սյուն հանդիսացող անհատներն ու արվեստի գործիչները։ Գուժմանուկյանը նույնպես այդ բեկումնային սերնդի առաջամարտիկներից էր։ Դերասան, որ իր ուրույն տեղն ունի 20-րդ դարավերջի հայ թատերարվեստի ու կինոարվեստի զարգացման մեջ։ Փափազյանական թատրոնը Գուժի Վլադիմիր Մասարյանի, Թոխիկյանի և մյուսների միջոցով տեղափոխվեց նոր իրականություն, որովհետև մեզ մոտ էլ թատերական մի քանի սերունդներ բարեբախտաբար կարողացան կուտակած արժեքները փոխանցումով հասցնել, ինչ-որ չափով հասցնել այս օրվա։ Գուժը այդ կամրջողներից մեկն է։ Գուժմանուկյանն այն դերասաններից է, որ կարողանում է օրգանիկ ու բնական կերպով ներթափանցել հերոսի կենսագրության խորքերը, վեղել այնպիսի բանալիներ և մանր թվացող դետալներ, որոնց կիրառումից հետո է միայն բեմից մատուցվող խաղն ամբողջանում։ Դա նրա ձեռագրի հիմնական առանձնահատկություններից է։ Ինչ խառնվածք ասես, որ չի մարմնավորել։ Սա շատ հետաքրքիր է, սովորաբար մեր վարպետներին, որ մենք հիշում ենք, հիմնականում այդ խարակտերային դերասաններին հիշում ենք կոնկրետ դերով կամ կոնկրետ իր խառնվածքով, որի պատճառով բեմադրիչը հատկապես այս կարգի դերեր էր վստահում նրան։ Իսկ Գուժմանուկյանի պարագայում այդպես չի, տասնյակ ու տասնյակ դերեր խելահեղորեն իրարից տարբեր, ողբերգական, կատակերգական, և ռեալիստ է, և ռոմանտիկ է։ Այսինքն սա խոսում է նրա անհանգիստ խառնվածքի ստեղծագործական պրպտումների մասին։ Շատ-շատ է աշխատում իր վրա, սա իր բնորոշ կողմերից մեկն է, այդպիսի պատասխանատվությամբ, որ նա է մոտենում յուրաքանչյուր դերին, սա ուղղակի օրինակելի է։ Դանդրոնը ինձանից ահանջեր է անվերապահ նվիրում, միջև վերջ նվիրում, առանց նախապայմանների, պետք է նվիրես 100%-ով քո ընտրած մասնագիտությանը։ Ես այդպես եմ գտնում և այդպես առաջնորդում եմ։ Գեղարվեստաթատերական ինստիտուտն ավարտելուց անմիջապես հետո նա աշխատանքի անցնում Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան դրամատիկական թատրոնում, խաղալով մի քանի հետաքրքրության արժանի դերեր։ Երկար տարիներ, 1959 թվականից մինչև 1967 թվականները նա որպես դերասան աշխատել է Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնում։ Այդ տարիներին ավելի հստակ, մինչև 1962 թվականը, թատրոնի գլխավոր ռեժիսորն էր Հրաչյա Ղափլանյանը։ Նա մշտապես հիացած էր Գուժմանուկյանի բնական խաղով ու վստահում էր կարևոր կերպարներ։ Եվ պատահական չէ, որ Երևանի այժմ արդեն հենց Ղափլանյանի անունը կրող դրամատիկական թատրոնի հիմնադրման սկզբից 1967 թվականից ռեժիսորը Գուժմանուկյանին հրավիրեց աշխատելու այդ թատրոնում, որտեղ նա այս երկար ու ձիգ տարիների ընթացքում մարմնավորել ու կերտել է մի քանի տասնյակ կերպարներ։ Գուժմանուկյանին աներկբա կարելի է համարել այդ թատրոնի հիմնադիրներից, ակունքում կանգնած նվիրյալներից, ով իր բեմական գործունեության առյուծի բաժինը կերտել է հենց այդ բեմում իր տաղանդավոր խաղընկերների հետ։ Հրաշալի մարդու մասին ենք խոսում։ Ինձ հանդիպած այս գործի մեջ իսկապես եզակի նվիրյալներից մեկը, ու իր դեպքում Գուժմանուկյանի նվիրյալը բարի բուն իմաստով։ Շատ կան տաղանդավոր դերասաններ թատրոնում, կինոյում, բայց իմ կարծիքով բոլորը չեն, որ հետք են թողնում իրենց աշխատանքներով, բոլորը չեն, որ տեսակ են թելադրում, որ սեփական ձեռագիր ունեն, որ երբեք չես շփոթի ուրիշ ոչ մեկի հետ։ Գուժմանուկյանի դեպքում կարծում եմ, ինչպես իր անուն ազգանունը, երբեք չես շփոթի, նույն ձևի իր կերպարը,
իր խաղացած դերերը, դրանք իսկապես շատ խորն են։ Այս թանրաշրջիկին չափից ավելի մեծ պատիվ չես տալիս, թե կուսկո այդ ճշմարիտ խոսքով։ Ես վտանգի հոտ հեռվից եմ առնում դերին, այս քարոզիչը հեղափոխական է, ավերակների վրա ես ուզում թակավորել։ Հենց առաջին իսկ դերակատարմամբ Գուժ Մանուկյանը սիրվեց հանդիսատեսի կողմից, այդպիսով ամրապնդելով իր կայուն տեղն ու դերն այս թատրոնում։ Ստեղծագործական մի քանի տասնյակ տարիներ արտիստը նվիրաբերեց հենց այդ բեմին, դառնալով ամբողջական պատկերի մի կարևոր ու շարժիչ մաս, առանց որի այդ պատկերն անշուշտ կիսատ ու անկատար կլիներ։ Խորհրդային միության ժողովրդական արտիստ Հրաչի Աղափլանյանը 1967 թվականին նախաձեռնեց հիմնադրել Երևանի դրամատիկական թատրոնը և լավատես ողբերգություն պիեսի բեմադրությամբ տրվեց այդ հրաշալի մեկնարկը։ Նրա հիմնական նպատակն էր ավանդույթների հենքի վրա ստեղծել նորարարական թատերական ձեռագիր, խարսխված ռեժիսուրայի և դերասանական աշխատանքի ներդաշնակ միաձուլման վրա։ Սա երկարատև աշխատանք էր, որն իրագործելու համար անհրաժեշտ էր նվիրյալ ստեղծագործական անձնակազմ։ Թատրոնի ներսում Ղափլանյանը կարողացավ ձևավորել այնպիսի կորիզ, որը մինչև այսօր ամուր է պահում այդ կառույցի գեղագիտական ու հոգևոր արժեհամակարգը։ Բեմադրիչը թատրոն հրավիրեց ինչպես երիտասարդ տաղանդավոր դերասանների, այնպես էլ որոշակի ճանապարհ անցած ու փորձ ձեռք բերած արտիստների, որոնցից գրեթե բոլորի հետ նա աշխատել էր Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնում՝ Իշխան Ղարիբյան, Ռաֆայել Քոթանջյան, Լևոն Թուխիկյան, Վլադիմիր Մսրյան և շատ շատերը, ու նրանց շարքում Գուժ Մանուկյան։ Այն անհատականություններից է, որին հնարավոր չէ կրկնօրինակել, նա յուրատեսակ արտիստ է, բայց ընդօրինակել պետք է նրան, որովհետև իր աշխատանքով թե բեմում ներկայացումների ընթացքում, թե փորձերի ժամանակ, թե նույնիսկ կուլիսային հարաբերությունների մեջ զարմանալիորեն ոչ միայն մեր թատրոնի, այլ ընդհանրապես լուրջ և աշխարհով մեկ լրջություն ու կարևորություն ունեցող թատրոնի ավանդական արժեքների կրող։ Երևանի դրամատիկական թատրոնի բեմ բարձրացավ Պերճ Զեյթունցյանի մեծ լրություն պիեսի իր տեսակով յուրօրինակ ու բավականին հետաքրքիր բեմականացումը։ Բեմադրության հեղինակ՝ Արմեն Խանդիկյան։ Ներկայացման ժամանակ հնչող երաժշտությունը Տիգրան Մանսուրյանի, նկարչական ձևավորումը Վահագն Թևանյանի։ Այսպիսի հզոր ու տաղանդավոր ուժերի համաձուլվածք, որ հաստատ պետք է ծնունդ տար բեմական հիասքանչ մի կտավ։ Գործի հիմնական ուղերձը հասցեատիրոջը հասցնողը։ Բեմադրության առանցքային տիպարներից մեկին Դանիել Վարուժանին մարմնավորել էր Գուժ Մանուկյանը։ Երբերոսն ընդամենը գրական երկի հորինված կերպար է, ապա այստեղ թե դերասանի, թե ռեժիսորի մոտեցումն ավելի ազատ է ու անկախ։ Բայց երբ գործ ունենք վավերագիր հերոսի հետ, մանավանդ այնպիսի մեկով կայուն ժառանգություն է թողել հայ գրականության պատմության մեջ, դժվար է ու պարտավորեցնող, ու ստեղծագործողի համար ասես գծում է որոշակի սահմաններ։ Գուժ Մանուկյանը կարողացավ անձնավորել այնպիսի վարուժան, որ հանդիսատեսի հիշողության մեջ ու մտապատկերում ակամայց հառնում ու ինչ-որ երկրորդված աներևույթ ձայնով հնչում էին նրա պոեզիայի գոհարները։ Սա հենց ոչ այլ ինչ է, քան կերպարի հավաստի արտացոլման արդյունք։ Պակաս ես, դու գիտես վերևում ես ինչ ես սպասում, Ֆելիքս, երկու գտարած քույրեր, երկու տակ սենյակի մեջ, ինչ ասել չեմ գա։ Ինչ խոսեմ այդ ինչ խոսեմ, Բաֆրոյում գտնվող եղբորս մասին էլ խոսեցի, ուրիշ խոսելի չունեմ։ Պետք է ասեմ, որ Գուժ Մանուկյանը դերասան չէ իրայությամբ, արտիստ է ինքը, որովհետև ինքը խաղում է ոչ իրեն միայն իրեն համար, այլ խաղում է և նաև խաղընկերոջ համար։ Նա զգում է այդ խաղընկերոջը, այդ պարտնյորություն հասկացողությունը նրա մեջ շատ ուժեղ է նստած և նա իհարկե ինձ շատ օգնում էր։ Օգնում էր նրանով, որ ինքը ճիշտ էր ընկալել կերպարը և ճիշտ ինձ ճիշտ էմոցիաներ էր ինձ փոխանցում։ 1999 թվականին Երևանի դրամատիկական թատրոնում ևս մի հետաքրքիր ու կարևոր բովանդակությամբ ներկայացման առաջնախաղ էր։ Դարձյալ Պերճ Զեյթունցյանի ստեղծագործություններից Հիսուսն Ազովրեցին և նրա երկրորդ աշակերտը։ Դրամա երկու գործողությամբ։ Հերոս դասի խոսք է, հա-հա, ես գլխադարտ եմ Հովհաննես Փոթրչի, և նրա գլուխը սկուտերի վրա ընծայեցի այդ աղջկան, իսկ դու լռեցի իր այդ ժամանակ, ինչու լռեցի, նույն, ինչու հիմնավորում չուսեցի, ինչու դա պահանջեցի, այդ հենց դրա համար են անընդհատ Իսրայելում
Նոր քարոզիչներ հայտնվում։ Ես քեզ հիմա էլ եմ դատապարտում տերիմ։ Ուշ է, Հայապա, ուշ է։ Թվում է սա մի թեմա է, որի մասին կարծես արդեն ամեն ինչ խոսվել, գրվել և խաղացվել է, սակայն դա միայն առերևույթ տպավորություն է։ Սա այնքան բազմաշերտ ու խոր պատմություն է, որ կարելի է անդրադառնալ միշտ, բոլոր ժամանակներում և երբեք չլինել ժամանակավրեպ։ Արմեն Խանդիկյանը դարձյալ միավորել էր հրաշալի դերասանական խումբ՝ Հիսուս Նազովրեցի, Հրաչի Հարությունյան, Կայափա, Ռոբերտ Հարությունյան, Պիղատես, Ռուբեն Կարապետյան, Սատանա, Արմեն Բարսեղյան, Հուդա, Արթուր Ութմազյան, Կին, Գոհարի Գիթյան, Հերովդես, Գուժ Մանուկյան։ Բեմադրության գլխավոր կերպարներից մեկը ներկայացնում էր Գուժ Մանուկյանը։ Հերովդես, ուղիղ 34 տարի Հրեաստանի թագավոր, դաժան ու սարսափելի պատմական մի կերպար, որ հաշվեհարդար տեսավ անգամ սեփական որդիների հանդեպ դատապարտելով նրանց մահվան։ Ահա այս անմարդկային գրական հերոսի անձնավորմամբ արտիստը հայտնվեց բեմում որպես թափ, սառնասիրտ, սարսափելի հանդարտությամբ դաժանություն գործող մեկը։ Եվ այնքան արդարացի, այնքան հավաստի, այնքան օրգանիկ, որ դիտողի մոտ ակամայից համակրանք էր առաջանում նրա հանդեպ։ Սա դերասանի համար մեծ հաղթանակ է, ինքն իրեն գերազանցելու և զգայական ոլորտում հերոսի իրական բնութագրումն ուրվագծել կարողանալու իդիալական փորձ։ Ինձ համար Գուրժ Մանուկյանը այն երևույթն էր, ով 60-ականների կեսից մեր հայ թատերական աշխարհի սիրահարներին ու գիտակներին ապշեցրեց համարձակ իր դերակատարմամբ։ Պատանի հանդիսատեսի թատրոնը բեմահարթակ էր բարձրացրել ֆոն Վիզինի տհասը։ Եվ այդ տհասի դերում հանդես էր գալիս Գուժ Մանուկյանը։ Դա այն տհասը չէր, որ ոչինչ չի հասկանում։ Նրա հարցադրումները պահանջում են խորիմաստ պատասխաններ և ճիշտ դիպուկ պատասխաններ, որտեղ այդ հարցադրումները տրվում էր նրա համար, որպեսզի մենք հասկանայինք, թե ինչ աստիճանի է ժամանակաշրջանը իջած։ Համաշխարհային դրամատուրգիայից մինչև հայրենական գործեր, ողբերգական պիեսներից մինչև դրամաներ, Գուժ Մանուկյան այս ամենն իր եսով անցկացրել, միայն իրեն հատուկ խոր պարզությամբ երանգավորել և հրամցրել է հանդիսատեսին, տարիներ ի վեր լինելով սիրված, պահանջված և գնահատված արտիստ բոլոր սերունդների կողմից։ Ասում են, թատրոնը զոհասեղան է, որտեղ թատրոնի մարդը զոհում է իր ժամանակը, ապրումներն ու զգացումները։ Սակայն ինչպես ցանկացած զոհասեղանին մոտենալիս զոհ կատարողն ունի հստակ սպասելիքներ ու ակնկալիքներ, այնպես էլ այս պայմանական կախարդանքի դեպքում դերասանը ստանում է վերարժեքավորված ժամանակ, վերափոխված ապրումներ և վերածնում սեփական անձը։ Թերևս տրանսֆորմացիա այս տեսակը հնարավոր է միայն Դիոնիսյան ծեսիս ցակած այս էլ արդեն քանի դար ապրող ու չմեռնող հարատև երկվության պարագայում միայն։ Գուժ Մանուկյանին ավելի դրամատիկ դերերով գիտեն, իսկ ինձ համար ինքը շատ նուրբ նաև կոմիկական դերասան է։ Ամենավառ կերպարներից Գուժի, ինձ համար դա քո վերջին հանգրվանը ներկայացման իր դերակատարումն էր, որ խաղում էր Իշխանի հետ, Ղարիբյան գլխավոր հերոսը ինքներ, շատ նուրբ աշխատանք էր, իսկապես շատ նուրբ աշխատանք էր, ես մասնակից լինելով ներկայացման մեջ միևնույն է անընդհատ կողքից նայում ու միայն հիանում է այդ աշխատանքով վարպետի։ Դերասանի մեծագույն զանգերից մեկն իր ձայնն է, խոսքը, որը ենթարկվելով որոշակի լեզվական ու թատերային սահմանումների ու կանոնների, ի վերջո դառնում է կարևոր արտահայտչամիջոցներից մեկը։ Գուժ Մանուկյանն օժտված է յուրատեսակ ձայնային տեմբրով ու բնականությամբ։ Այն հրաշալիորեն հնչում է ոչ միայն թատրոնում և կինոյում, այլ նաև իր բազմաթիվ ընթերցումներում, որոնցից հատկապես պետք է առանձնացնել Համո Սահյանի պոեզիան և Գրիգոր Նարեկացու «Մատյան ողբերգության» պոեմը։ Բնության մեծ քնարերգույին և տիեզերական վարդապետին ներկայացնելը դյուրին չէ դերասանի համար, սակայն արտիստը երկու հեղինակների դեպքում էլ կարողացել է պահել տեքստերի ներքին հոգեբանությունն ու դառնալ դրանց անաղարտ կերպով ներկայացնողը։ Ես չեմ կարող իմ զավակին մի հարսանիք չխոստանալ։ Ինձնից կախված ամեն պարգև, ամեն բարիք չխոստանալ։ Մի լավ օջախ, մի լավ անկյուն, մի լավ տանիք չխոստանալ։ Գուժ Մանուկյանը մեր երկրի շատ լուսավոր դեմքերից մեկն է,
Հայաստանի Հանրապետության գույներից մեկն է, կարևորագույն, ես իրան շատ-շատ եմ սիրում, եւ որպես դերասան, եւ որպես համեստ կարգին մարդ, եւ կարող եմ ասել, որ նաեւ մի դրվագում ենք իրար հետ համագործակցեցինք, ես գրել էի բանաստեղծություն, որը շատ կարևոր ուղերձ ուներ լսողին, եւ այդ բանաստեղծությունը, երբ որ մեր տանը Գուժ Մանուկյանի հետ ձայնագրեցինք, փորձնական, նա ասաց, Արա ջան, ես պիտի այս բանաստեղծությունը տանեմ տուն, մարսեմ, նոր հետո կգամ կձայնագրվեմ, ասի մի հատ փորձենք, ես գիտեի իրա տաղանդի մեծությունը, եւ այդ մեկ փորձից այդ ձայնագրությունը այդ մի անգամն է ձայնագրվել, եւ եղել է հիանալի, ազդեցիկ ձայնագրությունը, Սփյուռքում էր հնչում իմ համերգների ժամանակ։ Հայ թատերային արվեստում մեծ դերակատարում ունեցավ նաև 1957 թվականին ձևավորված հետագա տարիներին ավելի զարգացած ու լայն տարածում ստացած հայկական հեռուստատեսային թատրոնը։ Այս արվեստի նորագույն տեսակը պայմանավորված հեռուստատեսության գյուտի և նրա անձեռաց հնարավորությունների հետ։ Թատրոնն ավելի մնայուն դարձնելու սոցիալական և մշակութային կարևոր նշանակություն ունեցող նախագիծն իրականացվեց, իսկապես լավագույն կերպով։ Հերոստատեսություն եկավ մի երիտասարդ Գուժ Մանուկյան անուն ազգանունով, որը գրավեց բոլոր սիրող, այսպես ասած, հերոսների դերերը։ Վկա, որ Տամարա Պիտյուցկայան իր դիպլոմային ներկայացումը արեց Վամպիլովի «Հրաժեշտ հունիսին» պիեսով, որտեղ իր սիրած ընկերուհին էր Դոնարա Մկրտչյանը։ Որքան բազմերանգ են Գուժ Մանուկյանի մարմնավորած կերպարները թատրոնում, նույնքան հետաքրքիր ու տարբեր են կինոյում նրա անձնավորած տիպարները։ Լինելով իր գործի վարպետն ու արեստաբարժորեն տիրապետելով բոլոր մանր ու մեծ գաղտնիքներին, նա միանգամայն այլ կերպ է ներկայանում էկրանին։ Նկարահանվելով 2 տասնյակից ավելի ֆիլմերում, նա յուրաքանչյուր հերոսի համար կարողացել է ստեղծել առանձնահատուկ միջավայր և տվել յուրահատուկ մոտեցում անկախ դերի գլխավոր ու երկրորդական լինելուց։ Գուժ Մանուկյանի ֆիլմագրությունը բավականին հարուստ է ու բազմաժանր։ Դիլան՝ Յուրի Երզնկյանի «Այս կանանչ կարմիր աշխարհը»։ Ղուկաս՝ Հենրիկ Մալյանի «Նահապետ»։ Միհրան՝ Էդմոնդ Քյոսայանի «Հուսո աստղ»։ Հայկ՝ Հայկ Բժշկյան, Գրիգոր Մելիքավակյանի «Մեռիր ձիու վրա»։ Ռուբեն՝ Ալբերտ Մկրտչյանի «Հին օրերի երգը»։ Եվ բազմաթիվ կերպարներ այլ կինոնկարներում։ Տարիների վեր նա անտրտունջ աշխատել է կինոխոսիկի առջև, ստեղծելով սեփական ոճը, նոր տիպային կատեգորիաներ, զուսպ հուսական, պարզ, բայց ոչ պարզունակ ներկապնակ։ Կա եմ նկարվել Հայկ Բժշկյանց, որ ես հիշում եմ, ասես, առանց Հայի ես չեմ նկարի ես ֆիլմը, որովհետև մարդիկ կային գեղարվեստական խորհուրդը, որ ասեցին, բացի Գուժից, կարելի է 2 հատ փորձական նկարահանումներ անել, և կանչեցին մի 2 ռուս դերասաններ, որ Մելիքավակը կատեգորիկ դեմն եղավ, ասեց, Հայկ Բժշկյանցին ես կնկարեմ միայն Հայի հետ։ 1979 թվականին Հայ ֆիլմ կինոստուդիայի արտադրությամբ ռեժիսոր Ալբերտ Մկրտչյանը նկարահանեց «Կյանքի լավագույն կեսը» ֆիլմը, որտեղ գլխավոր դերում հանդես են գալիս Շահում Ղազարյանն ու Գուժ Մանուկյանը։ Գուժ Մանուկյանի մարմնավորած արմենի կերպարը ի հակադրություն Շահում Ղազարյանի կերպավորած Հայկի դժվարությամբ ու ազնիվ ճանապարհով աշխատող տղամարդ է, ով թեև չունի այնքան նյութական կարողություն և հնարավորություններ, որքան ընկերը, սակայն ունի ամենակարևորը՝ հանգիստ խիղճ, սիրող կին, հավատարիմ ու հոգատար ընկերներ։ Սա «Կյանքի 2 բևեռները» նկարագրող պարզագույն մի պատմություն է, որ գրվել է սցենարիստ Ռոբերտ Սվյատոպոլկ Միրսկիի սյուժեով։ Այն հարստացել է միայն ու միայն ռեժիսորական մոտեցման և 2 դերասանների հրաշալի դերակատարման շնորհիվ։ 1980 թվականի գարնանը կայացավ մի շատ կարևոր ֆիլմի առաջին ցուցադրությունը։ Ռեժիսոր Գրիգոր Մելիքավակյանի «Մեռիր ձիու վրա» կամ «Մահկանացուդ կնքիր թամբին» գեղարվեստական կենսագրական ֆիլմը, որը հայազգի հրամանատար, Ռուսաստանի քաղաքացիական պատերազմի հերոս, առաջին համաշխարհային պատերազմի մասնակից Հայկ Բժշկյանի «Գայի» մասին էր, որտեղ գլխավոր հերոսի Հայկ Բժշկյանի դերի մարմնավորումը ստանձնել էր Գուժ Մանուկյանը։
Կինոյում Գուժ Մանուկյանի անձնավորած դերերից կարևորներից է նաև 1982 թվականին Ալբերտ Մկրտչյանի կողմից նկարահանված «Հին օրերի երգը» ֆիլմը, որը մինչև այսօր չի կորցրել իր հետաքրքրությունը դիտողների շրջանում։ Այն պատերազմի հետևանքների մասին կոլորիտային ու տիպիկ դրամատիկ պատմություն է հագեցած հումորով ու լավատեսության երանգներով։ Կորուստ, դառնություն, յութական ծանր վիճակ և այդ ամենի ֆոնին ինքնագործ թատերական խմբակ, որ պատերազմի ընթացքում անգամ փորձում է մի փոքր սեր ու ժպիտ բաժանել տխրությամբ համակված քաղաքին ու մարդկանց։ Դուք կհասկնաք, ով է Իվանը։ Ըդի են մարդն է, որ իրար հետ ցեխի միջով սողալով են գնացել։ Ըդի են մարդն է, որ իրար հեքիաթ կպատմեինք։ Դու գիտես, որ Իվանը գյուղ չունի, ֆաշիստները վառել են։ Դու գիտես, որ ինքը մեր ու երեխեք չունի, ֆաշիստները սպանել են։ Այս ֆիլմը այդ ժամանակների և հայ ընտանիքների հավաքական նկարագրությունն է, որ լավագույն կերպով ներկայացված է թե ռեժիսորի, թե ստեղծագործական ու դերասանական կազմի կողմից՝ Մհեր Մկրտչյան, Շահում Ղազարյան, Վերջալույս Միրիջանյան, Գալիա Նովենց, Ազատ Գասպարյան, Հենրիկ Ալավերդյան, Աշոտ Ադամյան և Գուժ Մանուկյան։ Գուժ Մանուկյանը հանդես է եկել ոչ միայն հայկական կինեմատոգրաֆում, այլ նաև Մոսֆիլմի արտադրության Սևաստոպել և Լենֆիլմի արտադրության Պարքևատրոն ֆիլմերում։ Նաև երախտագիտության մեծ զգացմով պիտի նշեմ, որ տաղանդավոր ու բազմավաստակ այս դերասանի հետ աշխատելու պատիվ եմ ունեցել նաև ես։ 2013 թվականին Արմենիա հեռուստատեսությամբ հեռարձակվող իմ հեղինակային Հարազատ թշնամին հեռուստասերիալի շրջանակներում և կարող եմ փաստել, որ իրական ստեղծագործական հաճույք է նրա նման արհեստավարժ և իր գործի գիտակ վարպետի հետ համագործակցությունը։ Ոչ դու, ոչ ես բանալի չենք։ Ինչ էիր ինձ խնայում, ինչի չթողեցիր, որ ժամանակին ես իմ արածի համար պատասխան տայի։ Յուրի, ասացը դանկեղ չի ինչում, միջև հիմա արարքի համար պատասխան չես ուզեցել տալ։ Ուզում ես ասել, Անժելի փաստին կարևորություն չտա։ Ապրիր առանց քեզ մեղադրելու։ Ավաբախտ է վիճակվել պարոն Մանուկյանի հետ, Հարազատ թշնամիս է երալում, իրա որդու դերեմ, այսինքն գեներալ Բալայանի, որդին, գնդապետ Բալայանը, որը որ ես եմ մարմնավորել, այ հենց այդ դեպքի համար եմ ասում էլի, որ պարոն Մանուկյանը համ շատ օգնեց, համ շատ բան սովորեցի նրանից, շատ-շատ բան սովորեցի, համ էլ ինքը որպես արտիստ, որպես մարդ, շատ բարի, ահավոր բարի անձնավորություն է, Աստված հեռու տանը իր բարությունից, լուրջ եմ ասում, շատ բարի լինել էլ մի բան չէ էլի։ Գուժ Մանուկյանի տաղանդի մասին կարելի է խոսել անվերջ, Գուժ Մանուկյանի աշխատասիրության մասին կարելի է խոսել անվերջ, կարգապահության մասին կարելի է խոսել անվերջ, գիտեք առհասարակ քիչ է պատահում, երբ տաղանդավոր մարդիկ, հատուկ օժտվածության տեր մարդիկ չեն ունենում տարօրինակություններ, միշտ ինչ-որ մի փոքրիկ այդպես ստանդարտից դուրս դրսևորումներ լինում է, էլի նրանց պահվածքի, խառնվածքի, այդ մարդը չունի, այդ մարդը իր բնույթով կարծես լինի օրինակելի մարդ, ում տեսնելով պիտի հասկանաս ոնց ապրել, չուշանալ, չստել, գիտեք ինքը այն քիչ մարդկանցից, ով չի ստում, կամ ուղիղ ասում է, ինչպես ինքն է իր այդպես երկաթյա պինդ, այդպես առանց սեթևեթանքների, առանց շողոքորթությունների, մեկ բառով ասած, ստել այդ մարդը չի սիրում, չգիտի, չի ուզում, բացառիկ է Գուժ Ալեքսանդրիչս։ Աստվածավախ, աստվածապաշտ, որդեգրած սկզբունքներին հավատարիմ ու անդավաճան ստեղծագործող, գեղագետ ու բարձրաճաշակ արտիստ, սիրված ու գնահատված ամենուր, տանը, ընկերների ու գործընկերների, ուսանողների ու հանդիսականների շրջանում։ Ցավոք սրտի մենք Գուժի հետ կարողացանք մի քանի ֆիլմեր պատրաստել, բայց մեկը, որը իմ գաղափարն էր և սցենարիը ես պատրաստեցի, անկատար մնաց, դարձյալ կովիդ և այլ այս իրավիճակներից ելնելով, բայց մեզ հաջողվեց շատ հետաքրքիր երկու ֆիլմ նկարահանել, մեկը կոչվում է «Փեթակի ոգին»,
Մյուսը այ բնարան բոլորի համար։ Արտիստ, որը իսկապես իմ դասարտեսներից ապրում էր ամեն ինչով։ Շատ չէր կատակում, շատ չէր ծաղրում, շատ չէր դիծաղում, հավաքված, լուրջ, կարծես լիներ իր կերպարներից մեկը, հեղկովի նախագահը, կամ մյուսը, որտեղ որ ինքը շատ լուրջ, կամ Գայը, որտեղ որ ինքը լուրջ դեր էր կատարել, չեմ տեսել այդպեսի հավաքված մարդ շատ կինոյում, չեմ տեսել այդպեսի շատ հավաքված մարդ թատրոնում, չեմ տեսել այդպեսի լուրջ հավաքված մարդ ընկերության մեջ և ծանոթության մեջ։ Եվ իմ հարգանքը միշտ մնացել է, և միշտ կարծես թե լարվում եմ տեսնելուցին, որովհետև գիտեմ, որ նրա հետ խոսելուց կար լինես լուրջ, կարևոր և պատասխանատու։ Ես շատ ուրախ եմ, որ ունեմ այդպիսի լավ ընկեր, լավ տաղանդավոր մարդ, ու ես իմ գույժին, ինքը մեր բոլորի գույժն է, մեր հայ ժողովրդի գույժն է, իմ համար էլ իմ գույժն է, որպես ընկեր։ Ես իմ գույժին ցանկանում եմ միայն առողջություն ու էլի առողջություն։ Քեզ շատ եմ սիրում, գույժ ջան, լավ եղի։ Ես ծանոթացել եմ Գուրջ Մանուկյանի հետ թատրոնում։ Մեր ծանոթությունը բավականին պատահական է եղել։ Գուրջ Մանուկյանը սիրում էր իջնել ներքև, ցեխ էին ասում ինչ-որ այդտեղ, նկարչական ցեխ, չգիտեմ ինչական ցեխ եւ այլը, ներքևի հարկում այդպիսի տեղեր կային։ Մեր աղջիկներից մեկը ասեց, Հասմիկ, դու շախմատ խաղալ գիտես, ես էլ մի քանի քայլ գիտեի անել, ձիու քայլը եւ այլ եւ այլը, այսպես այնպես, բայց ես չգիտեի ինչի համար, դե արի միած սուրճ դնեմ, խմենք, հա։ Մեկ էլ Գուրջ Մանուկյանը մենակ շախմատ է խաղում, ինքը սիրում էր լուծել շախմատային որոշմանը, և սուրճ խմեցինք, նստեցինք, երկու քայլ արեցի, ինքը երևի իր մտքի մեջ ծիծաղում էր, թե իբր թե խաղացող ա բերել, բայց դա էական չի։ Մի խոսքով ծանոթությունը այդպես ստացվեց։ Ամեն ներկայացումից հետո միշտ հայրիկին խնդրում էի, որպեսզի ես գնամ, պարզապես ինձ թույլ տա, որպեսզի ես դիպչեմ այդ դեկորացիաներին։ Այսինքն թատրոնը ինձ համար ինչ-որ կախարդական աշխարհ է եղել և կա։ Եվ շատ-շատ ուրախ եմ, շնորհակալ, որ ինքը ինձ այդ մանկությանս մի այդ դրվագը լցվել է հենց այդ գեղեցիկ կախարդությամբ, որը կոչվում է թատրոն։ Լավ ներկայացում էր լինում։ Ես ասենք ընկերուհիս հետս գալիս էր կամ ծանոթներս եւ այլը եւ այլը, երբ որ դրամատիկ թատրոնից ինքը դուրս էր գալիս, ես գնում էի պատի մի անկյունում կանգնում էի, ասում էի թող իր հանդիսատեսը վայելի իր դերասանին։ Ընկերուհիս ասում էր, չես խանդում, ասում լսում է, լսի, ասում եմ, եթե հանդիսատեսը սիրում է իր դերասանին, եթե հանդիսատեսը անկեղծ մոտենում է, ուզում է նկարվել կամ ինչ-որ համբուրվել կամ այդքան բան, հա, համբուրվել, հա, ինչու պետք է ասենք թե խանգարել մարդուն, սիրում են մարդուն, թող սիրեն ինչքան ուզում են, բայց միայն հեռվից։ Պահանջ գոտ, շատ խստապահանջ, ինքը չի սիրում ուշանալ, ինքը չի սիրում ուշացողներին, նրա այդ շփվելը համ հեշտ է, համ միևնույն ժամանակ բարդ։ Բարդ պայտակ գալիս են պայր, երբ ես մտածում եմ իրան, մեկ-մեկ անկեղծ հարցում եմ, պարոն Մանուկյան, հիմա դերասանություն եք անում, թե ճշմարիտն եք ասում, շատ չիտակ մարդ է, շատ պարզ։ Գուրջ Մանուկյանը գնահատանքի արժանացել ոչ միայն հանրության ու մտերիմների կողմից, այլ նաև արժանացել է պետության բարձր վերաբերմունքին։ 1980 թվականին նրան շնորհվել է Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության ժողովրդական արտիստի կոչում, 1981 թվականին Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության պետական մրցանակ, իսկ 1998 թվականին Մովսես Խորենացու մեդալ։ Հիմա ես չգիտեմ Աստված ինչ կան ինձ հնարավորություն կտա վերականգնվելու, որովհետև ես իրոք կարոտել եմ և թատրոնին, և իմ ընկերներին, գոլեգաներին, որոնց իրոք սիրով եմ հիշում,
իմ պարտներին, ինչպես ասում են, որոնց հետ կիսատ եմ թողել ինչ-որ դեր, և ես այսօր նրանց կարիքը զգում եմ, Լուիզան, Հրաչա Հարությունյանը, և ընդհանրապես դերասանները, որոնց կուզենային ես մեկ անգամ ես իրենց կողքին լինել։ Տարիների վեր բեմում և տեսախցիկի առջև իր աշխատանքի ստանցնողը, բեռի կրողն ու լուծը վերցնողը։ Այս լուծը թերևս քաղցր է, այն ընտանիքի, հանրության, ժողովրդի ու ազգային մշակույթի լուծն է, որը տանելը պատիվ է և ոչ երբեք հոգնություն։ Նրա արմատները խորն են, ինչպես խորունկ է նրա հազար ու մի վերք, տառապանք, բայց և երջանկության անհամար պահեր ապրած աչքերը։ Նրա հոգին կապված է հողին, բնությանը, հայրենիքին ու երկրին։ Վարպետը, որ շատ հաճախ խոսում ու ինքնարտահայտվում է իր մարմնավորած կերպարների միջոցով։ Վարպետը, որ գտել է հաղթանակն ու պարտությունն իմաստությամբ տանելու հնարը։ Նա, ով վաստակել է նորին մեծություն թատրոն մտնելու լիարժեք իրավունքը բոլոր առումներով։ Այսօր մենք խոսեցինք Գուժ Մանուկյանի ստեղծագործական բուռն գործունեության մասին։ Իսկ մենք անպայման կհանդիպենք առայժմ։